ակցիային մասնակցում են։ Մեր հիմնական նպատակն է, որ ազգային անվտանգության տնօրեն պարոն Աբազյանին ազատել է աշխատանքից։ Հիմա նշանակված ԺՊ-ն պահանջում էինք, որ գար, հանդիպեր ծնողների հետ, բայց չգիտես ինչի, 3 օր ա մենք ստեղ Բաղրամյան պողոտան փակ ա, և չի, ոչ մեկը չի գալիս, ոչ մի թեկուզ ԿՊ-ական, ոչ մեկը չի գալիս, ոչ մի ծնողի ձայն չեն լսում, պահանջը չեն լսում։ Մենք էլ սես նստած սպասում ենք, տեսնենք ով կգա։ Մեր միակ պահանջը, որպեսզի հասկանանք, մեր երեխաների հարցով ով ա զբաղվելու։ Անկախ նրանից հիմա պարոն Աբազյանը չի, ով ա զբաղվելու մեր երեխաների հարցով։ Դուք կարծում եք, Չէ՞ որ այս ամեն ինչի երեխաները մենակ մեր համար չեն գնացել, բոլորիս համար են գնացել։ Մենք այստեղ նստած չենք եկել, Մեղավորը Նիկոլն է։ մեղավոր ու անմեղ չենք ստեղ որոշում։ Այդ անասունն է։ Ինչ մեղավոր անմեղի հարց է։ Մենք եկել ենք, մեր երեխաները առանց մի վայրկյան հապաղելու գնացել են հանուն հայրենիքի, բայց այսօր ոչ մեկը մեր երեխաների տեղը չգիտի, չեն ուզում աշխատեն, որ մեր երեխաներին բերեն, որտեվ իրանք ընդեղ են, գերության մեջ են, մենք դա գիտենք, իսկ ոչ մեկը չի ուզում աշխատի, որ երեխաներին տուն վերադարձնի։